երկրում սահմանային ճգնաժամային վարչապետի խոսքով իրավիճակ է ստեղծվել, այս մասով դուք ինչ մտահոգություն, գործող իշխանությունները կարողանում են ապահովել երկրի անվտանգությունը ու ինչ ելքեր եք տեսնում որպես հայ? Ես ցանկանում եմ, որ իմ ազգին առաջիներից լինի խաղաղություն, որ ոչ մի ռոբլեմ չունենա։ Իսկ քաղաքական հարցերին ես չեմ կարող պատասխանել, որտեղ ես սպորտսմեն եմ, քաղաքական հարցերին չեմ կարող։ Ուղղակի ես խնդրում եմ, թող բոլորը իրենց մաքսիմում ջանքերով իրենց անեն, որ երկրում խաղաղություն լինի, որ ոչ մի զինվորի մազը չծրվի, որովհետև կապ չունի ով, բոլորը բոլորից հարազատներն են։ Ես դա եմ ուզում։ Իսկ ոնց դա կլուծվի, թող քաղաքական գործիչները որոշեն։ Ինչ զգացողություն է պարտությունից հետո։ Մարզիկների համար դժվարություն չկա, որ ոչ մեկ դրանից չի կարող ուրախ լինել։ Եթե ինչ որ մեկ միտեղ մի զոհ է լինում, եթե մի մարդ դրանից ուրախացա, ուրեմն ինքը մարդկությունն իրավունք չունի։ Ոնց կարող մեկ ուրախ լինի։ Պարտվողի հոգեբանությունը մարզիկների ուրա տարածվում է։ Պարտվողը պետք է ավելի ուժեղ հետ գա։ Դա մեր մարզիչի խոսքերն ասում են, ճիշտ է, լինում են դեպքեր, որ կյանքում պարտվում ես, բայց պետք է փորձես կրկնակի ուժեղ հետ գաս։ Այդ ամենակարևորը։ Նորեկ Հայաստան։ Ոչ, մեկ ամսից ավելի արդեն Երևանում եմ։ Ընտանիքս հետ եկել ենք քիչ Երևանի այս արևը, բնությունը, մարդկանց, ընկերներին, հարազատներին վայել ենք։ Ինչ եք տեսնում Երևանում, ինչ որ բաներ վստահաբար կոտված կլինեն։ Ես Երևանում ինչ էլ ֆալինի, ես իմ ազգը շատ եմ սիրում։ Այդպես լավ մարդիկ, այդպես լավ համով ոտով ազգ գոյությունը, ճիշտ է, կան խնդիրներ, բոլոր ազգերում դա կան, բայց մենք միշտ համախմբած ենք, միշտ իրար հետ լավ ենք, հարգանքով ենք։ Միած ինձ խնդրումա լինում, ազգը միանգամից հավաքվում է, դիցեք փողավակելու ժամանակ ոնց հավաքվում, պատերազմա լինում, բոլորը հավաքվում են։ Այդ որ միշտ մարդիկ բատն են դերում մեր ազգի, այդ էլ լավ չի, պետք է միշտ լավը տեսնես։ Լավերի, լավ անող մարդկանց ընդհանրապես բարի, մի բան չեն ասում, բայց հանկարծ մեկը 90%-ից 1%-ը որ մի հատ վատ բան արեց, վրաս, բոլորը վրաս ծույց են տալիս, բայց 99%-ը որ լավ բան արում, հարգանքով, ճիգարով, ազգի համար պաշտպանում, ամեն մեկը մի ձևա պայքարում, մեկը սպորտով, մեկը երաժշտությամբ, մեկը քելքով, մեկը քաղաքականությամբ, չէ, բոլորս էլ մեր ազգի համար ենք, չէ՞ ադան։ Ես որ հիմա կառավարչել 3 լավ բան կնշեմ, որ չեմ ուզում խոսել, որովհետև ես քաղաքականություն չեմ։ Ես քաղաքականությունից չեմ հասկանում, ոնց կարող ես քաղաքական, ես սպորտսմեն մարդ եմ, ես իրավունք չունեմ։ Ոչ, ես այստեղով անցնում եմ ուղղակի, գնում եմ մեքենաս նստեմ ու դուք մոտիկացեք ինձ ես։ Ես իրավիճակը, հա, եւ ճշտամին այստեղ քաղաքականություն չկա, ճշտամին խախտել է սուվերեն տարածքը, Հայաստանի առողջության տարածքի ներսը, եւ իշխանությունները պատրաստվում են ստորագրել փաստաթուղթ, որի համատակությամբ հարցը դեպիակ չէ, ինչ կասեք, որպես եւ քաղաքացի եւ մարդ, եթե ոչ ներկայացնում եմ ինչ կասեք, ես այս Ես հետաքրքրում եմ, ամեն ինչին հետևում եմ, բայց ես ինչ կարող եմ ասել։ Ես սպասում եմ նորություններին, որ ես էլ իմանամ ինչ կարող եմ ասել։ Ես բան չեմ կարող։ Ես ուզում եմ, որ մերը ինչը որ ես իմ ցանկությունն է, որ ինչը որ մերն է, մերը մնա։ Մենք ուրիշին չենք ուզում։ Մերը թող մնա մեզ, ուրիշին էլ թող մնա ուրիշին։ Մենք մերն ենք ուզում, վերջ։ Ինչպես եք դա պատկերացնում, դա պահելը, մերը մեզ պահի, ինչպես եք դա ինչ, ես չեմ կարող ասել ինչպես եմ դա պատկերացնում, դա քաղաքական հարց եք տալիս, իսկ դա քաղաքական գործիչները պետք է դից հարցերը պատասխանի։ Ես ոչ, ես չեմ կարող դες կոնկրետավորված այդ հարցին ինչպես է պատկերացնում։ Իրանք դա իրանք գործն է։ Ես բավո մատն ինձ գրեթե սպորտից հարցերը տակ ոնց է պատկերացնում, որ հակառակորդին ջանջախեք, վրաս դես կպատասխանեմ այդ հարցին։ Ոնց պետք է միախմբած լինենք, ուժեղ լինենք, ու մեր մեջքը պետք է ուժեղ լինի, որ կարողանանք հաղթել։ Չէ, մենք միշտ ամբողջ կյանքներս միշտ նեղված ենք եղել բոլոր կողմերից, մեր մեջքը պետք է ուժեղ լինի։ Միակ միջոցը դա է։ Իսկ հիմա հասարակության համախմբվածությունը դուք կարծում եք, ցկում եք արդյոք այս իրավիճակը։ Մի պատերազմի տարիներին, այո, զգում եմ, որ մեր ազգը համար առաջի ազնը աշխարհում, որ մարդիկ ոչ մի բան չունեն, բայց հանուն իրանց ազգի, ամբեն իրանց վերջի վերնաշապիկը տալիս էին, վերջի գումարը օգնում են։ Ես դա զգացել եմ, բոլորս օգնել ենք, ամեն մեկը իր չափով, չէ՞, ամեն ինչ արել ենք։ Այդ ժամանակ ես զգացի, որ մեր ազգը շատ լավն է, բայց հիմա այս պահին քաղաքականության ոլորտում միշտ է եղել դա բաժ քաղաքականության ժամանակ բոլորը բաժանվում են մի մասի, ճիշտ է։ Դրա համար ո՞նց կարող եմ ես մի բան ասել քաղաքականության։ Ինչը կամ ո՞վ է խանգարում, ասես ինչ չի կարող։
Այստեղ փաստաթղթի դեմ ակցիա է, քիչ մարդ է։ Ես չգիտեմ ինչի համար այստեղ հավաքվել, ես ուղղակի այստեղով անցնում եմ, գնում եմ, որ իմ մեքենան նստեի, դուք մոտիկացաք։ Ժողովրդի թիկունքում նոր կապիտուլացիոն փաստաթուղթ է ուզում ստորագրել։ Ես տեղյակ չեմ, ես փաստաթուղթ, որի արդյունքում հնարավոր է որոշակի ծիծաղ։ Ավուշի մարզից, Արատի մարզից այդ ինֆորմացիայից տեղյակ չեմ կարող ասել։ Բայց ինչ ասեմ ես, դա ասում եմ, թող քաղաքը, մենք պետք է մեր հողից մի կտոր ոչ մեկի չտա։ Ես դրա համար եմ ամենակարևորը, որ ուզում եմ, որ մի կտոր մեր հողը մնա մեզ։ Հասկանում եք, բայց այ կյանքում լինում են դեպքեր, որ դրա մասին ես չեմ ուզում ինչ-որ մի բան ասել ճիշտ կամ սխալ, որտեղ ես դրա մասնագետը չեմ։ Ես սպորտսմեն եմ, բայց ես ուզում եմ ինչ որ մենա մեզ մնա։ Մենք ուրիշին չենք ուզում, որը մենա, թո մերը մնա, վերջ։ Նշեցիք, որ մենք համոր հոտով ազգենք։ Հիմա այս գործող իշխանությունը, որը պատրաստվում է Տավուշից 5-ից 7 գյուղ հանձնել, Արտի մարզից Տիգրանաշենը հանձնել, արժանի է այս ազգինը։ Մենք մերը պայինք չհանձնենք, ես դա եմ ասում, ես դրան եմ կարծում, դա եմ կարծում, որ որը մերն է, ես նույնպես եմ ասում, դա մերը պետք է մնա մեզ, որ մերը չի, կարող ենք ասել, խնդրեմ, մերը չի։ Բայց դա քաղաքականությունը պետք է մաս բոլոր քաղաքական գործիչները նստեն, մի հայտարարի կան։ Եթե ինչքան պիտի սենց պատերազմ։ Լավ, ես շտապում եմ, ձեզ լավ օր։